Parior Sireli Herostatidoh, Parior Sireli Korzangerner, CST Shagik-a. Եվ այսօր պատրաստել ենք շատ հեշտ appetizer կամ նախուտեստ, որը կարող ենք իրեն մենակ պատրաստել եւ դել եւ կարող ենք ովևէ մեկ ճաշի հետ պատրաստել, որը ծնեպեկն է, ծնեպեկը եփելու ենք փուրը շատ համեղ սոսով եւ հետո վերջը վրան ավելացնել ենք պանիր։ Այսինքն շատ սիմպլ, շատ պարզ։ Այսօրվա մեր պատրաստումսի համար ասեմ ձեզ, ըստեղ ունենք 5-ից 6 ծխտոր, որը ճզմելու ենք եւ ավելացնելու ենք։ Ըստեղ մի բաժակ մոցարելա պանիր, արդեն քերած պատրաստ է նախապես։ Ըստեղ ցիտապտղից հետ, աղ եւ բղբեղ։ Իսկ ինչ ծնեպեկ ենք օգտագործելու։ Fresh frozen-ին ծնեպեկն ենք օգտագործում, որը արդեն պատրաստ է, միշտ գա, available է եւ կարող ենք պատվիրել եւ ունենալ։ Ինչ եմ էսի ասում, որովհետեւ դուք գիտեք, ովքեր որ ծնեպեկը օգտագործում են իրենց ճաշերի մեջ, միշտ խնդիր ունենք, որ կամ չկա շուկան, կամ էլ շատ թանկ է։ Բայց այս դեպքում մենք թանկը չենք վերցնում, վերցնում ենք նորմալ քինով եւ պատրաստում ենք մեր ուզած ճաշը։ Ինքը գալիս է այս վիճակով, կարևորը կանաչ, թարմ վիճակով օգտագործելու ենք։ Կտրում եմ։ Եվ ուզում եմ ավելացնել այս խորը ապսեին, որովհետև ուզում եմ մի թեթև խառնեմ, հետո ավելացնեմ մեր տապակի կամ չերոցի բնակի մեջ։ Մենք ավելացնում ենք իրա վրա աղ։ Աղը մոտավոր 1 թեյիկ տալ։ Գես թեյիկ տալ սևապեղ։ Ծխտորը ճզմում ենք։ Եվ ցիտապտղից հետ։ Ավելացում եմ ցիտապտղից հետը։ Գնացինք։ Ավելացնում ենք սխտորը։ Կարող եք փոշի սխտորը օգտագործել, բայց ինձ համար թարմ սխտորով ծնեպեկը շատ ավելի համով է, որովհետև իրեն մեջ շատ համեմունք չենք տնում։ Դնելու ենք սևապեղը, ցիտապտղից հետը սխտորը, ինքը արդեն շատ համով է թարմ։ Պետք չունի շատ, ինչ որ չգիտեմ համեմունքների։ Խառնում եմ։ Այստեղ խորը ապսեի մեջ ուզեցի անեմ, որպեսի այնտեղ չէի կարա լավ հանգիստ խառնեի։ Եվ շարում ենք, փորձում ենք ուղիղ այսպես շարել, որպեսի ինքը շատ հետաքրքիր մոդելով ա դուրս գալու, ինքը խորովելու ենք, հետո երբ որ պանիրն ենք ավելացնելու, ուղիղ շիտապ լինելու են իրենք։ Այսինքն երկար երկանքին սինիի մեջ շատ ավելի լավ է լինում այս տեսակի ուտեստը, եթե ուզում եք անուշիկ լինի և կարող եք նույնիսկ այս ապսեով մատուցել սեղան։ Բայց եթե դալու եք ովևէ մեկ ուրիշ բանի հետ, որովհետև այս կարող եք նույնը սարքել և օրինակ ստեյքի կողք խավար տալ, կամ կարող եք հավի հետ խավար տալ, կամ նույնիսկ ցուկի հետ, եթե դենց եք անելու, կարող եք հետո ձեր ավելի մեծ բնակի մեջ տեղադրել։ Հիմա այս սոսը ուզում եմ դադարել։ Եվ արդեն կարող ենք ուղարկել չերոց։ Գնացինք։ Դե ինձ սիրելիներս, միջև որ ծնեպեկը պատրաստվի և մենք բանիրը իրեն վրա թունենք, միած սոսկա, որ շատ համով է, այն ուզում եմ սարքեմ, այդի կարող եք ովևէ մեկ բանջարեղենների և որ խորովեք, մի ան պատրաստեք և իրա վրա ավելացնեք և ուտեք, շատ հետաքրքիր սոս է։ Ստեղ ունենք 2 ճաշի գտալ նուրի տոշապ, ստեղ ունենք մի քանի հատ ծխտոր, դուք եթե ուզում եք շատ ծխտոր, 4-ից 5 հատ կարող եք դնել, եթե քիչ 1 հատ կամ 2 հատ։ Մի 2-3 հատ էլ կանացող և մի քանի հատ էլ ազատ կեղ։ Այս բոլորը խառնելու ենք, ավելացնում ենք ցիտապտղից հետ և դառնում է մի հատ հետաքրքիր համեղ սոս։ Գնացինք։ Սկզբում ուզում եմ սոխերը մարնացնեմ և ազատ կեղերը այստեղ ավելացնում եմ։ Շ
Շատ մանր արենք կտրատում։ Ավելացնում ենք այս ապսեին։ Հետո մաղադանոսը կամ ազատ կեղը, իրարկով եմ հավակում։ Կտրում ենք կոտերը, որ մաքսիմում քիչ կոտ վերցնենք։ Մարացնում ենք։ Ավելացնում ենք։ Սխտորը ուզում եմ մարացնել, 3 հատ։ Ավելացնում ենք նուրի տոշապը։ Մի թեթև բղբեղ։ Մի թեթև աղ։ Եվ թիթապտղի ցետ։ Մի հատ համին ուզում եմ նայեմ։ Շատ համեղ։ Յամի։ Դո ձնեպեկը կա, որ իրեն մեջ տտախենք և ոտենք։ Կարող ենք կնար մի հատ ձնեպեկը նայենք և կանք։ Կարող ենք արդեն հանել, պանիրը թնել։ Ավելացնում ենք պանիրը, փորձում ենք մեջ տեղով ավելացնել, որպեսի որ հանենք ճարոցից ինքը հետաքրքիր տեսք ունենա, համողությունը արդեն գիտենք, վստահենք, մի հատ էլ վստահենք իրա տեսքից։ Մի երկու րոպե էլ թողում ենք, որպեսի պանիրը հալի մի թեթև կարմրի և հանում ենք դուրս։ Դե ինձ սիրելիներս, արդեն պատրաստ է, գնանք բերենք։ Վաու, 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 մի հատ տեսեք ինչքան հետաքրքիր, ինչքան համեղ։ Երիվագայիցեք ես սոսի ես իրավրա ավելացնեմ և ուտենք։ Բայց ես ուզում եմ մի հատ փորձեմ, երիվի ես տերեց կտարձեմ։ Մի հատ տատախում եմ։ Երիվի ստեղ թնեմ։ Մի հատ էլ եմ ուզում սրանից ավելացնեմ։ Շատ համով, շատ։ Դե ինձ իրեններս, տեսակ ինչքան հեշ պան ենք պատրաստել այսօր, այս բոլոր ապրանքները արդեն primestore.am-ից կարող եք պատվիրել, կարող եք զանգահարել կամ կարող եք application-ի ճամփով պատվիրել։ Ձեզ բարեխոժական մաղթում, անպայման դուք էլ կպատրաստեք, տեսակ ինչքան հեշտ է և համեղ։ Ցտեսություն։